Պարոն Ալեքսանյան, Քոչանի կառավարման տարիներին 56%-ից աղքատությունը 2006-ին դարձել է 26%. 98 թվականին ձեր հիշատակած 4000 դրամ թոշակը, կենսաթոշակի միջին չափը 2008 թվականին դարձել է 21000 դրամ։ Իսկ հիմա կարող եք հանել ձեր թվերը, շուրջ 500%-ով բարձրացել է։ 30 տարվա մեջ մենք ունեցել ենք 3 տարի, երբ ունեցել ենք ներգաղթ, եւ դա եղել է Քոչայանի կառավարման տարիներին։ Պարոն Ալեքսանյան, ես հասկանում եմ, որ դուք բոնուսներ եք ստանում Քոչայանի անունը այստեղ ձեր ելույթների մեջ հիշատակելուց, ես դա իհարկե հասկանում եմ, մարդկայնորեն ձեզ հասկանում եմ, որ ուսապարկի տված ձեր բանաձևումից հետո Նիկոլ Փաշինյանը ձեզ դարձրել է պատգամավոր, բայց առաջարկում եմ ամեն դեպքում որևէ իրականության մոտ որևէ տրամաբանություն եւ լոգիկա մտցնել։ Արտագաղթի մասով երկիրը Քոչանի կառավարման տարիներին լքել է 130000 մարդ 10 տարվա ընթացքում։ Ձեր իշխանության օրոք արդեն ասացի, որ 21 թվականի հունվար-հունիս ամիսներին շուրջ 100000 քաղաքացի է լքել Հայաստանի Հանրապետությունը։ Եվ վերջո ես հավարտեցի, դուք Հայաստանում չեք ապրում, դուք չեք շփվում մարդկանց հետ, չեք տեսնում այն արտագաղթի տրամադրությունները, որ այսօր առկա են Հանրապետությունում առանց ԱՎՑ-ի մատնացությանելու։ Ձեր ժամանակը սպառվել է։ 4 անգամ նկատողություն արեցի Տիկին Խամոյան, որտեղ ձեր հարցերին էր պատասխանում։
Արգելի նախագահ, սիրելի գործընկերներ, նախ քանի որ իմ գործընկերները ելույթ ունեցան, այո, հենց առաջինը ստվերի դեմ պայքարի համար է անկանխիկը, դուք լավ գիտեք դա, և պարոն Մինասյանն էլ լավ գիտի, սա առաջինը։ Երկրորդ, այդքան որ ասում եք բանկեր, բանկեր արդեն 9 միլիարդ դոլարից ավել վարկեր են տվել, այսօր Հայաստանի տնտեսությունը, որ շարժվում է, բանկը դա այլունատար անոտն է, շատ լավ վիճակում է Հայաստանի տնտեսությունը, բանկերն էլ ֆինանսավորում են տարբեր ճյուղեր, բայց դուք ինքներդ լավ գիտեք, որ փողերի լվացման թիվ մեկ պահանջներից մեկը անկանխիկ գործարքներն են, և 300 000 դրամը դեռ շատ բարձր գումար է, դա էլ պետք է նվազեցվի ապագայում։ Դուք, պարոն Մինասյան, ասեցիք գյուղացին ապրանք ա վաճառում, գյուղացին իրանք չունի ապրանք վաճառի, ապրանք վաճառելու են և գնելու են ինստիտուտները, գյուղացին պետք ա այդ ապրանքը ստանա, գյուղացին պետք ա իր աշխատանքով զբաղվի, Հայաստանի Հանրապետության խնդիրներից մեկը գլոբալ, դա է, որ գյուղացու փոխարեն մնացածը չեն գնում, այդ ապրանքը քաղեն այդ ծառից, փաթեթավորեն, կարգի բաժանեն առաջի կարգ, երկրորդ, երրորդ, և հանձնեն իրացվող կառույցներին։ Եվ մի բան ասեմ փողերի լվացման առումով, իրոք երկրները, երբ որ օրենքները դիտում են միջազգային կառույցները, թիվ մեկ խնդիրը փողերի լվացումն է, պետք այդ գումարի ծակումը հայտնի լինի։ Հիմա դուք ասում եք կանխիկ, կանխիկով գումարի ծակումը հայտնի չի լինում։ Մեկ էլ խնդրում եմ ճիշտ հասկացեք, ես հիմա խնդրեմ կենտրոնական բանկին, եթե իհարկե ինքը նման տվյալների տիրապետումա, թողասի այդ 9 միլիարդը, որ բանկային համակարգով գնումա տնտեսության մեջ, դրանից ինչքան հարկեր և ինչքան աշխատավարձ է ստանում Հայաստանի Հանրապետության քաղաքացին և Հայաստանի Հանրապետության բյուջե ինչքան գումար է գնում, դա անկանխիկ գործարքների արդյունքում է, և այսօր ամբողջ աշխարը գնում անկանխիկի, միջև անգամ այսօր ծրագրեր կան, որ գումարի տերը ինչ-որ շարժում անելու դեպքում փող է փոխանցում, մենք եկել ենք ասենք կանխիկ, անարմել է, շնորհակալություն։ Շնորհակալություն, այժմ եզրափակիչ ելույթների ժամանակն է, տիկին